Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից հաստատված 2019 թվականի ռազմական պատրաստության պլանի համաձայն ճակատամերձ գոտում տեղակայված հրթիռային և հրետանային ստորաբաժանումները մարտական կրակով արժանքներ են անցկացրել։ Զորավարությունների նպատակն է ստորաբաժանումներին տալ ռազմերթ իրականացման, կրակի և զորաշարժի զուգակցման գործական փորձ։ Հրթիռային և հրետանային ստորաբաժանումները վարել են մարտական կրակ, խոցելով պայմանական հակառակորդի պաշտպանության խորքում գտնվող թիրախները։